Իհարկե, պարոն Հարությունյանը, եթե ճիշտ ֆիքսեցի, նշեց, որ անհասկանալի ընթացակարգով է իրականացվում քննությունը։ Մենք որպես դատավարության կողմ, մեզ համար շատ կարևոր է սա օրինականությունը, դրա այս արտահայտությունը, եթե մնա չպարզաբանված, դա կարող է ազդել հետո վարույթի օրինականության վրա, որտեղ պարոն Հարությունյանի բնորոշմամբ անհասկանալի ընթացակարգով է իրականացում, նախ խնդրում ենք, եթե սխալ ենք հասկացել այդ արտահայտությունը, պարոն Հարությունյան, գուցե պարզաբանեք և խնդրում ենք Բարձրագույն դատական խորհուրդն դիրքորոշում հայտնի այս արտահայտության վերաբերյալ։ Շատ շնորհակալ կլինեմ, պարոն Դադունց, որ դուք ինձ պարզաբանեք, ինչ ընթացակարգով ենք այս հիմա ներկա գտնվում, ինչ ենք քննում, ես ինչ իրավական պարտականություններ ունեմ։ Ես շատ ուրախ կլինեմ, որ պարզաբանեք, այն առաջին նիստից ձեր ներկայությամբ ես հայցում խորհրդից պարզաբանում։ Ես լսել եմ, որ իրանք ունեն բացատրություններ տալ, երևի, չեմ հիշում դա, բացատրել ներկայացնել, միջնորդություններ հարուցել, ապացույցներ ներկայացնել, այդ եմ լսել։ Բայց ընթացակարգը, սա ինչ ընթացակարգ, այս չեմ լսել, չգիտեմ։ Օրինակ հարց տվեց, ես կարող եմ դիմում ներկայացնել, հրաժարական տալ, այս պրոցեսից դուրս գամ։ Այդ չպարզաբանվեց։